Los Angeles-ում բացվեց Սարյան մշակութային կենտրոնը, այն հայկական մշակույթը պահելու, տարածելու եւ հայեցի դաստիարակության ուղղությամ բազմաթիվ ծրագրեր կյանքի կոչելու կարևոր հանգրվան է լինելու, համոզված են հիմնադիրները։ Սարյան մշակութային կենտրոնի հովանու ներքո գործելու է Կոմիտաս կրթօջախը, որը մասնագիտական երաշտական կրթահամալիր է լինելու, ինչպես նաեւ պատկերասրահ, որտեղ ներկայացվելու է հայ եւ այլ ազգերի արվեստագետների գործերը։ Մեծ տեղ ենք տալի եւ ցանկություն ունենք մեզ մոտ ուսուցանել հայերեն լեզուն եւ գրականությունը։ Բոլորս գիտենք, որ մեր երեխաները միմյանց հետ այո շփվում են հայերեն լեզվով, բայց շատ կարևոր է լեզվամտածողությունը եւ կարևոր է, որպեսզի մեր երեխաները կարողանան նաեւ գրել եւ կարդալ մայրենյու։ Մենք ուզում ենք այսպես կամրջի նման մի բան դառնալ՝ Հայաստան, Միացյալ Նահանգներ եւ այստեղի երիտասարդությունը տակ պահել, այսպես թեժ պահել, որ իրենք կապը չկտրեն իրենց հայրենիքի հետ, որովհետև շատ-շատերը ուզում են գնալ այնտեղ աշխատել, ինչ որ ծրագրերի են մասնակցում, այ այդ երիտասարդների համար սա պիտի դառնա տոմպի։ Պատկերասրահի բացումը Սփյուռքում արվեստագետները կարևոր ձեռքբերում են համարում այն հայկական արվեստը եւ հատկապես երիտասարդ ստեղծագործողների նվաճումները ցուցադրելու համար կարող է առանցքային նշանակություն ունենալ։ Եթե գնանք մեր ակունքները, որպեսզի կարողանանք պահպանենք այդ ակունքները, մենք բոլորս միավորված պետք է լինենք այստեղ, բոլոր մշակութային կազմակերպությունները միավորված ձգտեն մի բանի, որպեսզի կարողանանք ապահովենք մեր ընտանիքների, մեր երեխաների ավանդականությունը։ Լոս Անջելեսում, որտեղ կողք-կողքի ապրում են տարբեր ազգերի ներկայացուցիչներ, առանձնակի կարևոր է մշակութային հաղորդակցությունը տարբեր ազգերի եւ մշակույթների միջև, նշում են պատասխանատուները։ Գիտեք, որ մենք ունենք պատկերասրահ, որը տրամադրելու ենք ոչ միայն հայ, նաեւ օտարազգի նկարիչներին, քատակագործներին, որտեղ իրենք կարող են ցուցադրել իրենց անհատական եւ խմբակային այսպես ցուցադրություններում իրենց աշխատանքները, այնպես որ այդպիսի տարանջատում չկա, ընդհանրապես տարանջատումներ չկան։ Ոչ տարի կային, ոչ ազգության հետ կապված, մեզ պետք է, որ սա լինի իսկապես լավ ստեղծագործող հրաշալի մի կենտրոն, որը կսիրեն ու այդպես կայցելեն բոլորը։ Կենտրոնում արդեն առաջին ցուցահանդեսը ներկայացվել է առաջիկա ամիսների ընթացքում Հայաստանից եւ Միացյալ Նահանգներում ստեղծագործող արվեստագետները կներկայացնեն իրենց արվեստի գործերը Սարյան մշակութային կենտրոնում։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի ձայն, Լոս Անջելես։